ոնց Վենսը հայտարարեց, ասում է, եթե ուզում եք խաղաղությունը, պիտի բալանսավորվեք, չէ՞, ռազմական ուժը։ Բնականաբար, այո։ Վենս կամ մեծ գիժի տեղ է դնում, կամ իրոք բան չի հասկանում, ինչի մասին է խոսում։ 11 միլիոնով ոնց եք բալանսավորվելու։ Ուղղակի սովորական հարց։ Այն վի պատի մասին, որ ինքը խոսում է այդ ԱՏՍ-ի, որ մեզ տալիս են։ Տարբեր գներ կան, նայած ինչ մոդիֆիկացիա ես առնում, բայց վերցնենք սենց Ռումինիան 4 հատ առավ 15 միլիոն դոլարով, 4 հատ։ Վերցնենք, որ ամենաիժան 500,000 դոլար, կա 500-ից մինչև 700,000։ Այն պրոյեկտը ինչ որ մեզ ցույց են տվել, դա 500-ից մինչև 700,000 դոլար։ Մաքսիմում, եթե հաշվենք 22-ով, 500-ով, կարանք առնենք 22 հատ։ 11 միլիոն որ բաժանում 500,000-ին, ստացվում է 22 հատ։ 22 հատով ինչ ենք բալանսավորելու։